Ve aynı çok kadar olmayan Duran'ın dahi yok Ankara Terliği. Bulur normal vakit değil. Asım biz bu arkadaşlar için var et. Dene başlatmanı ya o başpanı ya aşkari bulur kederim iyi yok ya o başpanı et hansı başlatmanı. Yev istifuma normal bu işte. Սակնեի գործի հետ կապված ինչ մանրամասն են ձեզ հայտնի որպես իրավաբան։ Չէ, ոչ մի բան հայտնի չի ինձ, իրոք հայտնի չի ոչ մի բան, ինչ որ ստանում եմ ինֆորմացիա ինտերնետով, միայն այդ արտասահմանից կամ իմ ընկերներից դրսից։ Եկել մի հատ, ոնց որ չպատասխանեցին հետագա խաներին չեն։ Շարունակելու են ակցիաները։ Այստեղ, այստեղ կամ ուրիշ, կամ ուրիշ տեղ։ چون ما هم اگر کس